Այս ամբիոնից քիչ առաջ Ռուբեն Ռուբինյանը հերթական անգամ կեղտեց հայ ժողովրդի վերջին 35-40 տարվա պատմությունը, աղավաղեց, հայտարարելով, որ Հրայր Մարուխյանը Դաշնակցության բյուրոյի ներկայացուցիչ, երեք կուսակցություններով համատեղ հայտարարություն են արել ընդդեմ անկախության։ Եթե ցույց տա Ռուբեն Ռուբինյանը այդ համատեղ հայտարարությունը, ես այս ամբիոնից պատրաստ եմ փոխել իմ անունը։ 1988-ի սեպտեմբերի 29-ին հայ ավանդական երեք կուսակցությունները՝ ՀՅԴ-ն, ՌԱԿ-ը եւ ՍԴՀԿ-ն, համատեղ հայտարարությամբ են հանդես գալիս, մեջբերում եմ հատված։ Հայաստանի եւ Ղարաբաղի արի ժողովրդին կոչ են անում, որ խուսափեն ծայրահեղական կեցվածքներից։ Այ սրա համար, պարոն Մանուկյան, այ էս ա եղել ձեր կողմը, մի վայրկյան, այ էս ա եղել ձեր կողմը լալով դեմը լալը, որ ասում է, մենք կողմ ենք անկախությանը, բայց կոչ ենք անում ժողովրդին հանկարծ խաղաղության համար չպայքարել։ Բայց, պարոն Մանուկյան, ես չեմ պնդում, որ դուք փոխեք ձեր անունը։ Ես կարծում եմ, ձեր անունը շատ գեղեցիկ անուն է եւ սազում է ձեզ։